Ընդհանուր լավ խաղ ստացվեց, երկու ստեք առաջի խաղակեսում սկզբնամասում մենք երևի առավելություն ունեինք, երկրորդում գոլը բաց թողելուց հետո մինչև գոլը մի քիչ իրավիճակներ կար, որ կարողանայինք հակագրուհի հաշվին գոլ խփեինք, ստացավ, ուրախ եմ, որ գոլ բաց թողելուց հետո կարողացանք մեկ միավոր վաստակենք. Հարցեր? Ինչ թվում է, այդ հանձնարարությունը, որ տրված էր, կատարեց։ Հարցեր? Շնորհակալություն։